Այն ինչ կատարվում է Ծառուկյանի շուրջ, կատարվում է բոլորի շուրջ, սա ինչ որ տենց, չգիտեմ, լոզունգային հայտարարություն չի։ Գալիս են, այստեղ ենք, մարդիկ են, վստահաբար խոսում եք իրար հետ, քաղաքացիներ են, չէ՞ մոտիկանում, խոսում են, հարցնում են։ Արա ում հետ խոսում ես, ինչ որ խնդրի առջև ա կանգնած, ընդ որում այն խնդիրների, որը Գագիկ Ծառուկյանը հնչեցնում էր։ Եվ այո, Աստված ոչ անի, որ մենք ապրենք մի երկրում, որտեղ ճշմարտությունը խոսալու համար բռնելու են, չնայած բռնում են, էլի ինչ Աստված ոչ անի, հիմա տենց ա լինում, պոզով պոչով չի լինում։ Հետևաբար Ծառուկյանի ազատ արձակումը, Ծառուկյանի շուրջ գործընթացները, իրենք ակնհայտորեն ազդում են բոլորիս վրա։ Կրկնեմ, նույնիսկ այն մարդկանց վրա, ովքեր միգուցե, հա, երբեք քաղաքականությամբ չեն զբաղվել կամ չեն համակրել Ծառուկյանին։ Իրանց վրա է ուղղակի ազդում։ Մարդը գալիս եմ, ասում է, Արարատի մարզից եմ, դեղց եմ աճացնում, վարկ եմ վերցրել, տունս գալու են խլեն։ Ինչ պատասխանեմ այդ մարդուն։ Չէր զգուշացնում դրա մասին Ծառուկյանը։ Ուղիղ, ուղիղ, մարդը ասում էր, ժողովուրդ, լինելու է, ես չեմ հասկանում։ Ինչի համար ակնհայտ պրոցեսներից մենք հրաժարվում ենք ճիշտ ընկալել։ Հետևաբար, Ծառուկյանի ազատությունը, Ծառուկյանի ազատ արձակվելը, այս բեսպրեձելի վերջ տալը բոլորիս, բոլորիս, եւս մեկ անգամ կրկնեմ, բոլորիս գործն է։ Հետևաբար, ազատություն Գագիկ Ծառուկյանին։